որը գտնում են հիմնականում ապաստարաններում, քանի որ ինչպես արդեն նշեցի, հակառակորդը այս անգամ թիրախավորել է նաև խաղաբնակությանը և դա կատարում է ամենայն լրտվությամբ։ Եվ կապված արդեն տեղեկատվական կառուցչական աշխատանքների հետ, մենք առավելյան արդեն ձևավորել ենք միասնական տեղեկատվական շտաբ պաշտպանության բանակի ներքո և իրականացնում ենք համակարգված աշխատանք։ Այժմ ես խոսք ուզում եմ փոխանցել արտաքին գործերի նախարարության տեղեկատվական վարչության պետ պարոն Ներսյանին, ով կներկայացնի ընդհանուր առմամբ արտաքին քաղաքականության առումով այս պահի դրությամբ իրականացված աշխատանքները։ Նշեմ նաև, որ տեղեկատվական շտաբում պարբերաբար տեղի ունենում կեպազրույցներ, որ այսօր արդեն հանդես են եկել և առողջապահության նախարարության ներկայացիչը և էկոնոմիկայի նախարարության ներկայացիչը, ովքեր ներկայացրել ինչպես առողջապահական համակարգի մեր պատրաստվածության, այնպես էլ ենթակառուցվածքների ոլորտում տեղի ունեցող ընդհանուր իրավիճակը։